Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում առողջության մասին է, առողջության լուսնային օրացույցն է, այսինքն որտեղ կլինի առողջության վերաբերյալ, օրինակ պլաստիկ վիրահատության լուսնային օրացույց, ստոմատոլոգիա, կարմիր թել նաև, այև իհարկե շատ այլ ոլորտներ։ Նաև ես ձեզ խնդրում եմ, որ լուսնային օրերին շատ ուշադրություն դարձնեք, անպայման նայեք, թե լուսնային օրը որ ժամին է սկսվում, նոր հետո կատարեք ձեր գործողությունը։ Ես միայն կնշեմ բարենպաստ օրերը։ Եվ այսպիսով կխոսենք բեղմնավորման մասին, տղա երեխա ունենալու բարենպաստ օրերը։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են տղա բեղմնավորվելու համար, հա, տղա ունենալու համար։ Հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը։ Լավ օրեր են։ Հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 8-ը, 9-ը, 10-ը լուսնային 21, 22 եւ 23-րդ օրերը։ Հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որ հնարավոր է եւ տղա չլինի բեղմնավորվելուց հետո։ Հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 20, 21 լուսնային 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Մնացած օրերը բեղմնավորվելու ժամանակ արդեն կարող է ծնվել աղջիկ երեխա։ Եթե ցանկանում եք թողնել ծխելը եւ չգիտեք երբ սկսեք, որպեսզի նա արդյունավետ լինի եւ երկար ժամանակ պահպանվի դա կամ ընդհանրապես, հա, չվերադառնաք էլի կրկին ծխելուն, ապա բարենպաստ օրերն են։ Հունիսի 3-ը, 4-ը, 5-ը, 6-ը, լուսնային 16, 17, 18 եւ 19-րդ օրերը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը։ Լավ օրեր են ծխելը թողնելու համար, իհարկե ալկոհոլը նույնպես։ Հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը եւ հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որպեսի թողնեք եւ ծխելը եւ ալկոհոլը։ Հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 7-ը, 8-ը լուսնային 20 եւ 21-րդ օրերը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 15, 16, 17-ը լուսնային 28, 29-ը եւ 30-րդ օրերը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 25, 26 լուսնային 8-րդ եւ 9-րդ օրերը, եւ իհարկե հունիսի 28, 29, 30 լուսնային 11, 12 եւ 13-րդ օրերը։ Եթե հարկավոր է, որպեսի դեղորայք ընդունեք եւ որպեսի նա արդյունավետ լինի եւ արդյունք տա, ապա եթե երկարաժամկետ եք առավել եւս խմելու, ապա կարող եք ընդունել սկիզբը ամենաառաջին օրը, բարենպաստ օրը, դա հունիսի 4-ն է, լուսնային 17-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են դեղորայք ընդունելու համար, հունիսի 1-ը, 2-ը, 3-ը լուսնային 14, 15 եւ 16-րդ օրերը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 20, 21-ը լուսնային 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 25, 26 լուսնային 8-րդ եւ 9-րդ օրերը։ Իհարկե չեզոք օրերն են դեղորայք ընդունելու համար։ Հունիսի 5-ը, 6-ը լուսնային 18 եւ 19-րդ օրերը, հունիսի 10-ը, 11 եւ 12-ը լուսնային 23, 24 եւ 25-րդ օրերը, հունիսի 18-ը, 19-ը լուսնային 1-ին եւ 2-րդ օրերը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը, հունիսի 29-ը եւ 30-ը լուսնային 12 եւ 13-րդ օրերը։ Ներարկումներ կատարելու համար բարենպաստ օրերն են։ Հունիսի 1-ը, 2-ը, 3-ը լուսնային 14, 15 եւ 16-րդ օրերը, հունիսի 22-ը, 23-ը լուսնային 5 եւ 6-րդ օրերը,
Հունիսի 27-ը լուսնային 13-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են ներարկման համար։ Հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 19-ը, 20-ը լուսնային 2-րդ եւ 3-րդ օրերը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 25-ը եւ 26-ը լուսնային 8-րդ եւ 9-րդ օրերը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը եւ իհարկե չեզոք օրեր են, հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը եւ հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Խնդրում եմ անպայման լուսնային օրերի ժամերին հետևեք, որպեսզի ճիշտ ներարկում կատարեք եւ առհասարակ ճիշտ գործունեություն կատարեք։ Ովքեր որ ցանկանում են պլաստիկ վիրահատություն անել, ապա բարենպաստ օրերն են։ Հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 16-ը եւ 17-ը լուսնային 29-ը եւ 30-րդ օրերը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը։ Լավ օրեր են պլաստիկ վիրահատության համար, հունիսի 4-ը, 5-ը լուսնային 17 եւ 18-րդ օրեր, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Չեզոք օրերն են, որպեսզի կատարեք պլաստիկ վիրահատություն, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը եւ հունիսի 27-28 լուսնային 10 եւ 11-րդ օրերը։ Լուսնային բարենպաստ օրերը վիտամիններ խմելու համար, ինչպես գիտեք, ամառը եւ ամառը ավելի լավ կլինի, որ ընդունեք վիտամիններ։ Եվ այսպիսով լուսնային բարենպաստ օրերն են հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 29-ը 30-ը լուսնային 12 եւ 13-րդ օրը։ Լավ օրեր են վիտամիններ ընդունելու համար՝ հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրը, հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը։ Ինչպես որ ես եմ սկսել հունիսի 1-ից վիտամիններ ընդունել։ Ուզում եմ նաև անդրադառնալ ճիճվաթափությանը, քանի որ դա էլ շատ կարևոր է։ Գիտենք, որ ժամանակ առ ժամանակ մաքրումը օգուտ չի տալիս, եւ իհարկե որ օրերն են բարենպաստ, որպեսզի կատարեք այդ մաքրումը։ Հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 7-ը լուսնային 20-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 12-ը, 13-ը, 14-ը լուսնային 25, 26 եւ 27-րդ օրը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը։ Եվ իհարկե լավ օրերն են ճիճվաթափության համար՝ հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 15, 16, 17-ը լուսնային 28, 29 եւ 30-րդ օրերը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են, որպեսզի կատարեք մաքրում, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 23-ը, 24-ը լուսնային 6 եւ 7-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք նիհարել, ապա որ օրերն են բարենպաստ, որպեսզի կատարեք այդ պրոցեդուրան։ Հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 22, 23 լուսնային 5-րդ եւ 6-րդ օրերը։ Լավ օրեր են նիհարելու համար՝ հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 7-ը լուսնային 20-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը եւ հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են նիհարելու համար՝ դա հունիսի 3-ն է լուսնային 16-րդ օրը,
Հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը եւ հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը։ Ծննդաբերության համար բարենպաստ օրերն են. Հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են, որպեսզի ծննդաբերեք. Հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 19-ը 20, 21 լուսնային 2-րդ, 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են ծննդաբերության համար, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը եւ հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը։ Խնդրում եմ, պարտադիր նայեք ժամերին, որովհետև լուսնային 8-րդ օրը հնարավոր է, որ գիշերը լինի, այլ ոչ առավոտյան։ Եվ իհարկե կարմիր թելի վերաբերյալ, որ օրերին կարող եք կարմիր թել կապել ձեր ձեռքին, աջ կամ ձախ, որը որ դուք ցանկանում եք։ Ինչպես գիտեք, ձախը դա պաշտպանում է չարից, իսկ աջը պաշտպանում է առողջությունը ձեր։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Եվ լավ օրերն են կարմիր թել կապելու համար հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Իսկ չեզոք օրեր են կարմիր թել կապելու համար հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը եւ հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը։ Իսկ մնացած օրերը անիմաստ է կապել։ Եվ իհարկե ուզում եմ նաև անդրադառնալ մի փոքր կենթանիներին, քանի որ սա էլ առողջության մեջ է մտնում եւ կենթանիների ամուրջատման մասին է խոսքը, որովհետեւ գիտեմ, որ տանում են ամուրջատելու, եւ իհարկե բարենպաստ օրերն են հունիսի 1-ը, 2-ը, լուսնային 14 եւ 15-րդ օրերը, հունիսի 11-ը, 12-ը, 13-ը, լուսնային 24, 25 եւ 26-րդ օրը եւ հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են հունիսի 3-ը, 4-ը, 5-ը, լուսնային 16, 17 եւ 18-րդ օրերը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 14, 15, 16, լուսնային 27, 28 եւ 29-րդ օրերը եւ հունիսի 27, 28 եւ 29-ը, լուսնային 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են հունիսի 6-ը, 7-ը, 8-ը, լուսնային 19-ը, 20 եւ 21-րդ օրերը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը եւ հունիսի 24, 25, 26, լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Այսքանը սիրելիներս առողջության վերաբերյալ, խնդրում եմ պարտադիր եւս մեկ անգամ եմ ասում, քանի որ դուք չեք հետևում ժամերին եւ հետո ինձ գրում եք, որ ինչ որ մի բան այնպես չեղավ։ Խնդրում եմ պարտադիր ժամերը ձեզ մոտ նշեք, որ օրը, որ լուսնային օրը, որ ժամին է սկսում եւ որ ժամին ավարտվում։ Դա պարտադիր է, որովհետեւ առավոտ կարող է լինել մեկ այլ լուսնային օր, որը բացարձակ չի թույլատրվում, որպեսզի դուք անեք այդ գործողությունը։ Օրինակ, պետք է անեք ցերեկը 2-ից հետո կամ երեկոյան ժամը 18-ից հետո։ Այսքանը սիրելիներս։